Ով ԿԳԲ-ի գործակալ չի, հայ չի, եւ ով ջիհադիստ տերորիստ ու կամ ջիհադիստ տերորիստների աջակից չի, քրիստոնյա չի։ Ահա այս միտքն են շուտով փորձելու առաջ հրել որոշ մարդիկ, ովքեր հիմա պնդում են, թե սեփական ուխտը խախտած որոշ հոգեւորականների դեմ տարվող պայքարը, դա պայքարը հայ առաքելական Սուրբ Եկեղեցու դեմ։ Մարդիկ, որոնք պնդում են, թե եկեղեցին բիզնես կենտրոնի, թե հավատացյալներին որպես բացառապես փողի աղբյուրի, իսկ ամբողջ ազգին խորը անասունի դիտարկող մարդկանց դեմ պայքարը, դա պայքարը հայ առաքելական եկեղեցու դեմ։ Այնինչ ցանկացած բանական մարդու համար ակնհայտ է, որ սա իրականում պայքար է հայ առաքելական եկեղեցու մաքրագործման, հայ առաքելական եկեղեցուն անաղարտությունը, անբիծությունը վերականգնելու համար։ Ես վստահ եմ, որ դուք չեք տրվում այս կեղծիքին։ Ես վստահ եմ, որ դուք չեք տրվում այս ստին։ Ու ես վստահ եմ, որ իրականությունը չափազանց պարզ է ու չափազանց տեսանելի այն չտեսնելու համար։ Աստված բոլորիս հետ ու Աստված պահապան հայ առաքելական եկեղեցու։